Ողջույն, այս անգամ պատրաստել եմ հայտնի մարդիկ թեմայով հարցաշար։ Եթե քեզ դուր է գալիս մեր նախագծերը, հետևիր մեզ Facebook, TikTok հարթակներում և YouTube-յան ալիքում։ Հաճելի ժամանց։ Ո՞վ էր Ֆրանսիայի նախագահը Էմանուել Մակրոնից առաջ։ Պատասխան՝ Ֆրանսուա Օլանդ։ Ո՞վ է Ավո սիգարների ընկերության հիմնադիրը։ Պատասխան՝ Ավո Ուվեզյան։ Ո՞վ է Հաղթական կամար վեպի հեղինակը։ Պատասխան՝ Էրիխ Մարիա Ռեմարկ։ Ո՞վ էր առաջին մարդը, որ ոտք դրեց լուսնի վրա։ Պատասխան՝ Նիլ Արմսթրոնգ։ Ո՞ւմ էր վերաբերում Երկաթե լեդի մականունը։ Պատասխան՝ Մարգարետ Թետչեր։ Ո՞վ է Աշնան արև պատմվածքի հեղինակը։ Պատասխան՝ Հրանտ Մաթևոսյան։ Ո՞վ է Մեր մանկության տանգոն ֆիլմի ռեժիսորը։ Պատասխան՝ Ալբերտ Մկրտչյան։ Ո՞վ է Սարդարապատ երգի հեղինակը։ Պատասխան՝ Էդգար Հովհաննիսյան։